Դուք ինձի պես ուրիշ տեղ ծնած չեք, դուք հայրենիք ծնացեք։ Ձեր բախտը հիմա չեք կրնար հասկանալ, հետո պիտի հասկանաք։ Ձեզ մեջ շատեր պիտի այցելեն ամբողջ աշխարհ, պիտի տեսնեն շատ գեղեցիկ ու անուշ տեղեր ու պիտի հասկանան, որ ավելի գեղեցիկ ու անուշ տեղ չկա, քան հայրենիքը։ Վիլյամ Սարոյան։ Վերադառնալու որոշման մեջ ոչ մի իլյուզիա չկար։ 20 տարվա մեջ ես երևի մի 23-24 անգամ եղել եմ Հայաստան։ Այնպես որ շատ հաճախ են ինձ այստեղ հարցնում, բայց ինչու ես եկել, բայց դու չգիտեիր ուր ես գալիս։ Մի խմբի անդամ եմ, որտեղ շատ սփյուռքահայեր կան, որոնք այսօր արդեն որոշում են ընդունել վերադառնալ Հայաստան, եւ իհարկե հայրենիքը շատ ավելի իրենց համար սիմվոլիկ հասկացողություն է եղել տարիների ընթացքում, քան թե ինձ համար։ Ես շատ լավ գիտեմ այստեղի բարքերը, շատ լավ գիտեմ այստեղի սովորությունները, շատ լավ գիտեմ մեր ժողովրդի մտածողությունը, այսինքն գիտեմ նաև բոլոր խնդիրները, բայց փոփոխությունը տեղի ունեցավ ավելի շատ ներսում, ավելի ներքին աշխարհում, երբ հանկարծ հասկացա, որ ես նույնիսկ վատ իմաստով չէ, բայց դատապարտված եմ ճակերտավոր, որ այստեղ պիտի ապրեմ։ Այդ զգացողությամբ ես վերադարձա 2010-ին Հայաստան։ Հիշում եմ, երբ ես գնում էի այստեղից եւ մի օր հորս հետ զրուցում էինք, ասում էի՝ «Պապա, այնտեղ էլ կան խնդիրներ եւ շատ խնդիրներ կան, բայց այնտեղի խնդիրները տրամաբանական են, այստեղի խնդիրները անտրամաբանական են»։ Հանկարծ 15 տարի հետո լրիվ հակառակ զգացողություն եկավ, որ այստեղի խնդիրները անտրամաբանական են, Ամերիկայի նկատի ունեմ, իսկ Հայաստանի խնդիրները շատ տրամաբանական, կեցության, գոյատևման, պայքարի, իսկ Ամերիկայում շատ ուժեղ առաջացավ անպաշտպանության զգացում։ Եվ դա ես չեմ կարող այսօր հստակ ասել, դա իմ անձնական զգացումն է, թե դա իրականությունն է։ Ծնվել մեծացել եմ Հայաստանում, այստեղ ավարտեցի դպրոցը, հետո ավարտեցի Երևանի Պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետը։ Դրանից հետո ուզում էի անպայման ուսումս շարունակել Ռուսաստանում ասպիրանտուրա։ Երկու պատճառ կար երևի նրան, որ ես շատ երիտասարդ ժամանակից կարծես սկսեցի զգալ, որ ես այստեղ չեմ կարող մնալ։ Կրելով իմ ազգանունը, ցանկացած նվաճում, որ ես ունենում էի երիտասարդ ժամանակ, անպայման վերագրվում էր այն փաստին, որ ես իմ հոր աղջիկն եմ։ Հորս ֆակտորը, որը իհարկե միշտ ինձ համար մեծ հպարտություն է եղել, բայց նաև կյանքում հաստատվելու համար նաև ահագին խոչընդոտներ է ինձ համար, համենայն դեպս ներքին խոչընդոտներ։ Հետո նաև աշխարհի հետ ինտեգրվելու, աշխարհի հետ մաս կազմելու այսպիսի ցանկություններ են եղել եւ երևի դրանք էլ են պատճառ եղել, որ գնամ դուրս, այնտեղ պիտի սովորեմ, այնտեղ պիտի աշխատեմ եւ իհարկե հեռանկարները այդ ժամանակ, երբ որ երիտասարդ ես, շատ մեծ են թվում։ Չերչիլը այսպիսի խոսք ունի, հիշում եմ միտեղ կարդացի, որ ես երբ 20 տարեկան էի ուզում էի փոխել աշխարհը, երբ 30 տարեկան էի ուզում էի փոխել իմ քաղաքը, երբ դարձա 40 հասկացա, որ պետք է փոխեմ ինքս ինձ։ Այսինքն այդ 20 տարեկանի, այսպես ասած, ամբիցիաները, նկրտումներն էլ հենց այդ պատճառ էին նաև, որ ես որոշեցի հեռանալ։ 22-23 տարեկան էի, երբ փոքրիկ բալիկ էի ունեցել, միասին ամուսնուս հետ տեղափոխվեցինք Մոսկվա։ Ես այնտեղ շատ կարճ ժամանակ հետո անցա աշխատանքի բանկային համակարգում, քանի որ տիրապետում էի 5 օտար լեզվի, իսկ 91 թվականին դա շատ հարգի էր նույն Ռուսաստանում, ու դրանից հետո արդեն մի քանի անգամ ճանապարհորդեցի Ամերիկա, ետ վերադարձա եւ գործուղումներով եւ այլն, եւ արդեն 93-ի վերջ 94 մշտապես հաստատվեցի Լոս Անջելես քաղաքում իմ փոքրիկ աղջկա հետ։ Մոտ 8 տարի աշխատեցի ամերիկյան ամենահին բանկերից մեկում, Wells Fargo-ում, խոշոր բիզնեսների վարկավորման բաժնում, որը Ամերիկայում համարվում է ահագին լուրջ աշխատանք։
Մի քանի տարի հետո, երբ ավարտեցի իմ համալսարանական ուսումը, իմ մեջ առաջացան, այսպես ասած, ձեռներեցության կամ հետաքրքիր գաղափարներ իրականացնելու ցանկություն, ես դուրս եկա լրիվ բանկային եւ ֆինանսական ոլորտից եւ մոտ 8 տարի բացեցի եւ նաեւ շատ հետաքրքիր գործունեություն սկսեցի նկարչական, ուրեմն ստուդիա գալերեա, որը կոչվում էր Black Maria, Սև Մարիա։ Կարող եմ ասել, ահագին մեծ հաջողություն ունեցավ Լոս Անջելեսում, այնտեղ ուրեմն ցուցադրվում էին ամերիկացի, Լոս Անջելեսցի երիտասարդ նկարիչների աշխատանքները մի ոճով, որը կոչվում էր pop սյուրռեալիզմ։ Իսկ 2009-ից սկսած 2 տարի Լոս Անջելեսում հիմնեցի Beyond Eden, Էդենից այն կողմ կոչվող արտ գելերիների հավաք ֆեստիվալը, շատ հետաքրքիր գործունեություններ շփվելով, այսինքն ամբողջ Լոս Անջելեսյան արվեստի աշխարհի հետ, եղել եմ նաև Լոս Անջելեսի ժամանակակից արվեստի երիտասարդ հոգաբարձուների խորհրդի անդամ։ Ամերիկայում ուրեմն ապրելու վերջին 5-6 տարիների ընթացքում կարծես շատ այսպես կտրուկ փոփոխություն հանկարծ տեղի ունեցավ իմ կյանքում, առաջացավ հետաքրքրություն իմ ազգային ինքնության նկատմամբ։ Սկսեցի շատ ուսումնասիրել հայ ժողովրդի պատմություն, մշակույթ, քաղաքականություն եւ կարծես այդ ազգային ինքնության այդ մեջք ունենալու զգացողությունը հանկարծ շատ ամրացավ։ Շատ լավ ինտեգրված լինելով ամերիկյան կյանքին, ամերիկյան իրականությանը, հանկարծ հստակ ցանկություն առաջացավ եւ դա արդեն հասունանում էր երևի մի 5 տարի, բայց այդ որոշումը կայացվեց 1 օրում, որ ես այլևս 1 օր այստեղ չեմ ապրելու եւ տեղափոխվելու եմ Հայաստան։ Եվ տեղափոխության այդ ամբողջ գործընթացը տևեց ընդամենը 2 ամիս, այսինքն առավոտյան զարթնեցի, ասեցի ես գնում եմ, ով է հետս գալիս, եւ արդեն 3 ամիս հետո Հայաստանում էի այն մտքով, որ այլևս վերադարձել եմ այստեղ ապրելու։ Սկսեցի ուրեմն ուսումնասիրել բոլոր հայկական կայքեջերը, որտեղ աշխատանքներ էին առաջարկում եւ բարեբախտաբար 2 շատ հետաքրքիր ուրեմն աշխատանքի հանդիպեցի, մեկը Հայաստանի մրցունակության հիմնադրամում Տաթևի Ճոպանողու հետ կապված ուրեմն աշխատանք էր, իսկ երկրորդը ամերիկյան համալսարանին կից հայ դասական գրականության թվանշանային գրադարան, ինտերվյուներ անցա այնտեղից Skype-ով եւ արդեն այստեղ վերադարձա երկրորդ օրը, այսինքն շաբաթ եկա Հայաստան, 2 շաբթի արդեն 2 տեղում էլ աշխատում էի։ Դիլիջանի միջազգային դպրոցում Հայաստանում զարգացման գծով տնօրենն է, միջազգային դպրոց է, որտեղ սովորելու են եւ հայ երեխաներ Հայաստանից եւ Սփյուռքից երեխաներ։ Շատ մեծ կապ կա Սփյուռքի եւ Հայաստանի միջև։ Մեր դպրոցն էլ այդ կարծես օղակներից մեկն է դառնում այն իմաստով, որ սփյուռքահայ երեխաները, որոնք այսօր սովորում են ուրեմն այնտեղ արտասահմանյան դպրոցներում, կարող են բարձր մակարդակի կրթություն ստանալ, ոչնչով չզիջող իրենց երկրներում գտնվող եւ մասնավոր եւ պետական դպրոցներին, որով հետո իրենք հնարավորություն կունենան ընդունվել ցանկացած համալսարան, բայց այդ կրթությունը ստանալ հայրենիքում, միաժամանակ սովորել հայոց լեզու, հայ գրականություն, հայ մշակույթ, արվեստ, նաեւ ապրել Դիլիջանում, ապրել Հայաստանում, աճել հայկական ոգով։ Ամառային ճամբար անցկացրինք Դիլիջանում, 30 երեխա էինք հրավիրել 15 տարբեր երկրներից, կային եւ Սփյուռքից երեխաներ, եւ Հայաստանից, եւ Դիլիջանից, եւ ուրեմն օրինակ չինացի աշակերտներից մեկը այսօր իր դպրոցի ավարտական աշխատանքը Չինաստանում գրում է հայոց ցեղասպանության թեմայով։ Կարող ենք ասել, որ նույնիսկ 2 շաբաթվա մեջ այսպիսի մինի արդյունք ենք ունեցել։ Այնպես որ շատ հետաքրքիր ծրագիր է եւ ես շատ ուրախ եմ, որ այսօր այս ծրագրի մի մասն եմ կազմում։ Երբ դու վերադառնում ես միտեղ, մանավանդ քո հայրական տունը, դրա մեջ ներքին մի փոքրիկ հաղթանակած լինելու զգացում կա։ Ես կարծես հիմա իմ քաղաքը, իմ տունը, նույնիսկ իմ շքամուտքը, ամեն քարը, որը ես, ասենք, երիտասարդ ժամանակ ինձ համար եղել է, այսպես ասած, պայքարի եւ ներքին ուրեմն կոնֆլիկտների քաղաք, որից ես ուզել եմ փախչել եւ չեմ վայելել։ Այսօր կարծես վերադարձել եւ վայելում եմ այդ ամեն ինչը, մի քիչ ներքին հաղթանակած լինելու զգացումով։ Կարծես այդ նոստալգիկ զգացողությունն է, որը ես 20 տարի
ինձ համար համենայն դեպս կորցրած եմ համարում, որովհետև ապրել եմ շատ ներքին ծանր հակասությունների մեջ։ Ինձ բարկացնում է այն, ինչ երևի բարկացնում է քաղաքացիական գիտակցություն ունեցող մեր բոլոր քաղաքացիներին, այսինքն սոցիալական անարդարությունը, շատ բաժանումը, այսինքն սոցիալական շերտերի, մարդկային արժանապատվության տրորումը, նաև այն փաստը, որ մեր ժողովուրդը ինչքան էլ մենք ասում ենք, որ ազատության է տենչում, այսօր կարող եմ ասել շատ համբերատար եւ կարծես նսեմացված իր ուսերին տանում է այն բեռը, ինչ որ իր վրա, այսինքն բարդվում է եւ քաղաքական ուժերի եւ նաեւ մեր ղեկավարության կողմից։ Իհարկե դա ինձ, ասենք, այն բաներն են, ինչ որ ինձ բարկացնում են։ Իսկ ինձ ուրախացնում է այն, որ նաեւ ձևավորվում է երիտասարդ շատ լավ սերունդ եւ տեսնելով, ասենք, երիտասարդների հպարտությունը իրենց ազգային պատկանելիությունից, երիտասարդների հայրենասիրական զգացումները, դրանք ինձ շատ ուրախացնում են եւ ես գուցե արդեն ավելի մեծ տարիքում, բայց հիմա մեծ հաճույքով այդ խմբերի մաս եմ փորձում կազմել։ Երբ ես վերադարձա Հայաստան, այն ժամանակ աղջիկս Ամերիկայում քոլեջում էր սովորում եւ իհարկե ինքը չուզեց ինձ հետ գալ Հայաստան եւ դա նաեւ ինձ համար հասկանալի էր, որովհետեւ ինքը շատ վաղ տարիքից է Ամերիկայում ապրում եւ նույնիսկ իրեն կարող եմ ասել ամերիկացի է համարում։ Ամերիկյան դպրոց է գնացել, միայն շաբաթ կիրակի օրերը, միայն երբ արդեն ինքը 12 տարեկան դարձավ, ես իրեն տարա հայկական դպրոց, որպեսզի նախ առաջին հերթին գրել կարդալ սովորի, եւ հետո նրա մեջ մեծ սեր զարթնեց նաեւ հայկական երաժշտության նկատմամբ, սկսեց երգել Կոմիտաս, ամեն ինչ սկսվեց Արաքսիա Գյուրջադյանի մի տեսահոլովակից, որը պատահական իմ մեքենայում էր, միացրի, աղջիկս ասեց շատ գեղեցիկ է այս երգը, ես կուզենայի հայկական երգեր սովորել։ Ես անմիջապես ուրեմն Ամերիկայում Լոս Անջելեսում ուսուցչուհի գտա կոնսերվատորիայի դասախոսներից մեկին, որը սկսեց երեխայի հետ պարապել։ Երեխան ուրեմն Սայաթ Նովա, Կոմիտաս, Աշողների երգերը, նաև պատարակ, ամեն կիրակի պատարակում էր, ուրեմն գնում էր եկեղեցի պատարակ էր երգում։ Ես վերադարձա, 1 տարի հետո երեխան եկավ այստեղ, երեխաս եկավ ինձ մոտ հյուր եւ պատկերացրեք այլևս չուզեց վերադառնալ Ամերիկա, ասելով, որ ինչ որ բան կա ամերիկյան ազգային արժեքների մեջ, որի պատճառով ես ինձ այնտեղ օտար եմ զգում։ Այստեղ մնաց, հետո գնաց Սինգապուր, այնտեղ 9 ամիս սովորեց, շատ հետաքրքիր մասնագիտություն ունի, կոմպյուտերային խաղերի անիմացիոն դիզայներ, նորից վերադարձավ Հայաստան, դասավանդեց Թումոյում 9 ամիս եւ հիմա ես իրեն քշում եմ հետ Ամերիկա։ Քշում եմ հետ Ամերիկա, ուսումը անպայման շարունակելու համար այնտեղի լավագույն քոլեջներից մեկում։ Իր ցանկությունն է վերադառնալ այստեղ, տուն գնել եւ այստեղ ապրել եւ աշխատել։ Հիմա արդեն 4 տարի է Երևանում եմ ապրում, համարյա 4, եւ եթե գործողման եմ մեկնում կամ որևէ տեղ, ուրեմն ամենաերջանիկ պահերիցս մեկն է, երբ ինքնաթիռը ուրեմն բարձրանում է երկինք, ու ես հասկանում եմ, որ ես 1 տարով չեմ գնում, կամ 2 տարով կամ անհայտ ժամանակով չեմ գնում, այլ ընդամենը 2 օրով եմ գնում կամ 3։ Կարող եմ ասել ամեն այսպես կարճ ժամկետ մեկնելուց շատ խորը երջանկության զգացում է ինձ պատում եւ ամեն ետ վերադառնալուց հետո էլի այդ երջանկության զգացումը, երբ ինքնաթիռը նստում է Հայաստանում, իմ աչքերը անպայման արցունքով են լցվում։ Շատ այնց տարօրինակ զգացում է, բայց 20 տարի հետո ամեն անգամ, նույնիսկ ասենք շաբաթը մեկ ինչ-որ տեղ եթե մեկնում եմ, այդ նույն 2 տենց շատ կարճ երջանկության պահերն եմ ունենում, մեկ մեկնելիս, մեկ վերադառնալիս։ Երիտասարդ ժամանակ տունը վարձելիս Ամերիկայում նայում էի, որ հայ ազգանուն չլինի։
որ չգան դուրս չխփեն, չհետաքրքրվեն, սող չուզեն, կարակ չուզեն եւ ինքնաբավ էր այնտեղ, որովհետեւ չգիտեմ, ավտոդ եթե փչացավ, դու գիտես, որ կարող ես զանգել քո սերվիսը, կգան կտանեն, կարիք չունես հարևան, ասենք, խաչիկին զանգելու։ Այսօր մեծ հաճույքով ես այդ հարևան խաչիկին եմ զանգահարում, այսինքն նաեւ արժեքների ինչ որ փոփոխություն է մեծ տեղի ունեցել, էլի կարող եմ ասել։ Մի օր ընկերուհուս հետ զրուցում էինք եւ այսպես մտահոգված հարցրեց Զառա, ասում են, որ լավ չի վիճակը սահմանում, բա որ պատերազմ լինի, ինչ պիտի անենք։ Ես իրեն ուղղակի պատասխանեցի, անցավ, ասեցի, ինչ պիտի անենք, պիտի գնանք կռվենք, եթե պետքա կմեռնենք։ Հետո 2 օր հետո ինձ ասեց Զառա, այնքան հստակ ասեցիր։ Ես ինչ որ չեմ ուզում սուդ, ռավադո կամ ասենք քաջության բաներ ցույց տալ, բայց իմ ներքին այսպեսի զգացողությունն է, որ այսինքն այդ անձնագիր ունենալը նույն ամերիկյան այսօր ինձ մոտ այդ զգացողությունը չի առաջացնում, լավ, որ հանկարծ մի բան այստեղ վատ լինի, ինչ լավ է, ասենք կթողնեմ կգնա։ Երևանը ինքը, Հայաստանը ինքը շատ ձգողական ուժ ունի եւ իհարկե իմ տեղափոխվելուց հետո կարող եմ ասել, որ իմ ընկերներից շատերը վերադարձան եւ նաեւ հիմա ովքեր մի քանի հոգի ովքեր այնտեղ են ապրում, շատ լուրջ նպատակներ ունեն էլի վերադառնալու, նույնիսկ այստեղ մի քանի նկարներ էինք ուղարկել նկարված, որ արդեն մենք այստեղ ենք, ժամանակն է եկել, որ դուք էլ տեղափոխվեք։ Գուցե ինչ որ վարակիչ բան կա, ոչ միայն վերադառնում են մարդիկ, ովքեր երբևէ Հայաստանում չեն եղել, այլև վերադառնում են մարդիկ, ովքեր այստեղ ապրել են, մեծացել են, գնացել են այստեղի բոլոր ուրեմն խնդիրները ու դժվարությունները տեսնելով, այսօր էլ հասկանալով, որ գուցե դժվարությունները շատ ավելի մեծ են, հանկարծ հասկացել են, որ իրենք այստեղ պիտի լինեն։